Հայաստանն, ինչպես հայտնի է, վերջին տարիներին բոյկոտում է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակներում անցկացվող միջոցառումները, այդ թվում զորավարժությունները։ Առաջիկայում սեպտեմբերի 3-ից 15-ը Ղրղստանում անցկացվելու են ՀԱՊԿ փոխգործակցություն 2024 հրամանատարաշտաբային զորավարժությունները։ ՀԱՊԿ պաշտոնական կայքի տեղեկատվության համաձայն զորավարժություններին մասնակցելու են ՀԱՊԿ անդամ երկրների Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Տաջիկստանի և Ղրղստանի զինված ուժերի ստորաբաժանումները։ Նշվում է, որ հայկական կողմը տեղեկացրել է, որ չի նախատեսում մասնակցել զորավարժություններին։ Սա դեռ ամենը չէ, ավելի վաղ հայտնի դարձավ, որ Հայաստանի Հանրապետությունը չի մասնակցելու Նովոսիբիրսկում օգոստոսի 14-ից 16-ին անցկացվելիք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության Կոբալտ 2024 զորավարժություններին, որոնք կանցկացվեն Ռոսգվարդիայի ղեկավարությամբ։ Հիշեցնենք, որ Նիկոլ Փաշինյանը 2024 թվականի փետրվարին հայտարարեց, որ Հայաստանը գործնականում սառեցնում է իր մասնակցությունը ՀԱՊԿ-ին։ Նա նշեց, որ ՀԱՊԿ-ը չի կատարել Հայաստանի նկատմամբ պարտավորությունները, ինչը հնարավոր չէ թողնել առանց հետևանքների։ Որն է մեր ակնկալիքը, շատ հստակ ակնկալիք կա, որ առաջին հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը հստակ քաղաքական գնահատական կտա տեղի ունեցածին, և երկրորդը կընդունի ճանապարհային քարտեզ Հայաստանի տարածքային ամբողջականությունը վերականգնելու վերաբերյալ։ Այս երկու ակնկալիքներն են, որը կարծում եմ ոչ թե կամ ոչ միայն Հայաստանի կառավարության ակնկալիքն է, այլև Հայաստանի հանրության և ժողովրդի ակնկալիքն է։ Ինչը տեղի չունեցավ, անիմաստ դարձնելով այդ կառույցում Հայաստանի մասնակցությունը և ռուսական հովանուտակ կազմակերպող զորավարժությունները մերժելուն զուգընթաց, Հայաստանում անցկացվում են հայ-ամերիկյան զորավարժություններ։ Մեկնաբանում է պատմական գիտությունների թեկնածու ապրի Արմենիա կազմակերպության փորձագետ Սերգեյ Մելքոնյանը։ Միևնույն ժամանակ, այո, ԱՄՆ-ի հետ այն արդեն մշակույթ դարձված, թե հետևողական սենց աշխատանքը համատեղ զորավարժությունների ուղղությամբ ինքը շարունակվում է, ու ինքը ունի դրական առաջընթաց այդ առումով, որ որակապես զարգանում են իրենք։ Այո, մենք ունենք տարբեր միտումներ, Ռուսաստանի դեպքում 100% բացասական, ՀԱՊԿ-ի դեպքում, ՍԿՄՆ-ի դեպքում ինքը աճող սենց միտում ունի։ Ինչը վերաբերվում քաղաքական գնահատականի, դե քաղաքական գնահատականը Հայաստանը արդեն հայտարել է, Հայաստանը դուրս չի գալիս ՀԱՊԿ-ից, Հայաստանը մնում է ՀԱՊԿ-ի անդամ, բայց միևնույն ժամանակ Հայաստանը չի կարող ընդունել ՀԱՊԿ-ի օրակարգը, մինչև ՀԱՊԿ-ը անտեսում է այն կարևոր Հայաստանի համար իրադարձություններ, որոնք տեղի են ունեցել 21-22 թվականին։ Իսկ միջոցառումներին և զորավարժություններին չմասնակցելը նոր իրականություն է և նոր նորմալն է այս պայմաններում, ասում է նա։ New set point, այն առումով, որ նոր նորմալություն է գտնվում։ Այո, Հայաստանը մնում է անտամ, Հայաստան ընդառաջ չի մասնակցում, բայց միևնույն ժամանակ չի խոճի դոտում։ Իհարկե քիչ չեն քաղաքագիտական վերլուծությունները, որոնք գնահատում են, թե ՀԱՊԿ-ից վերջնական դուրս գալը կարող է օգնել Հայաստանին ռազմաքաղաքական հարաբերությունները արևմուտքի հետ խորացնելու առումով։ Զորավարժությունները կարևոր են ընդհանուր պարտներության այդ համակարգում, որ կան ԱՄՆ Հայաստան, ցույց է տալիս, որ այն հայկական բանակը չի դիտարկվում որպես ճշնամական բլոկի բանակ։ Սա շատ կարևոր է, որովհետև մենք ՀԱՊԿ անդամ ենք, որքան էլ մենք սառեցրել ենք մեր անդամությունը, ինչը տարօրինակ կարգավիճակ է, մեղմ ասած, բայց ինչև է, մենք Ռուսաստանի դաշնակիցն ենք, մենք ունենք այստեղ ռուսական բազա, և հետաքրքիր է, որ զորավարժությունները անցնում են տարածքում, որտեղ կա ռուսական բազա, դա է ունիկալությունը։ Ռազմաքաղաքական հարցերով փորձագետ Արմինե Մարկարյանը։ Այն, որ այսօր մենք կարող ենք ասել, որ ամերիկյան պաշտոնյան ներկա է լինելու պաշտպանության նախարարությունում և ստեյության մասնակցելու է բարեփոխումներին, մասնագիտական աջակցություն է ցուցաբերելու, սա նշանակում է, որ կա վստահություն Հայաստանի և Միացյալ Նահանգների միջև, բայց համակարգային փոփոխությունների համար
անհրաժեշտ է լինելու, որպեսզի մենք հապկը իրավականորեն, իրավաբանորեն նաև լքենք, միայն այս սառեցումը բավարար լինել չի կարող, հա։ Եվ իհարկե պետք է նաև, կարծում եմ, ժամանակն է արդեն, որպեսզի հայ-ամերիկյան ռազմական համագործակցության մակարդակը բարձրացվի, հա։ Պատմաբանը, սակայն, հարցը նախընտրում է դիտարկել ռացիոնալ և ոչ էմոցիոնալ դրամադրվածությամբ։ Սառեցված հապկը ենթադրում է ավելի նեյտրալ Ռուսաստան, քան հեռացված հապկը, որը կենթադրի թշնամական Ռուսաստան։ Ինչքանով է մեր շահերից բխում ստանալ բաց նոր թշնամի կամ թշնամական վերաբերվունք տերությունների մեկից կողմից, ես չեմ մտածում, որ այսօր այս վիճակում ես մեր շահերից բխում է, հարցրելով, որ նաև տնտեսական, Հայաստանի տնտեսական աճը պայմանավորված է Ռուսաստանի հետ հարաբերություններով, ԵԱՏՄ-ի անդամակցությամբ, երկու կողմանի պայմանավորություններով և այլն։ Նշանակում է, եթե մենք սարքենք նոր մի հատ թշնամի, այն առումով, որը արդեն ուղակի մեր դեմ գործելու է, ինչքանով մենք շագրգռված ենք դրա մեջ, չեմ մտածում։ Տնտեսական հետևանքներ առաջիկայում արդեն իսկ սպասում է վերլուծաբան Մարկ Գրիգորյանը։ Տարվա ընթացքում Ռուսաստանին բարկացրած իրադարձությունների որակն ու քանակը, հայտարարությունների բովանդակությունը հուշում են դժվար ձմեռվա մասին։ Մենք գիտենք Ռուսաստանը ինչի է ունակ տնտեսական ճնշում կազմակերպելու և իրագործելու ուղու վրա։ Մենք արդեն դա տեսել ենք Ուկրաինայի փորձից, մենք գիտենք դա Ուկրաինայի փորձից, գիտենք Վրաստանի փորձից։ Ես ակնկալում եմ բավականին բարդ ձմեռ այս տարի, և նոյեմբեր-դեկտեմբերին Ռուսաստանը սկսի բանակցություններ գազի թանգացման հետ կապված։ Չգիտեմ ինչի, ես չեմ կասկացում, որ այդ բանակցությունները կսկսվեն։ Կարող են և չսկսվել, հա, դա դեռ ես այդ ոլորտի մասնագետը չեմ, բայց դա այն լծակն է, որը օգտագործվել է Ուկրաինայի և Վրաստանի վրա ճնշելու նպատակով, և որը աշխատել է մինչև այսօր։ Ես չեմ տեսնում, ինչի Ռուսաստանը պիտի հրաժարվի գոյություն ունեցող լծակից։ Եվ ահա այստեղ խնդիրը այն է, ինչքանով է մեր կառավարությունը և մեր դիվանագիտությունը պատրաստ իրավիճակի նման զարգացմանը, և եթե պատրաստ է, ես միայն պիտի ողջունեմ։ Դե ինչ, համագործակցությունը Ռուսաստանի հետ կարող է և շարունակվել, եթե… Ենթադրենք, եթե ՀԱՊԿ-ը հայտարարի, որ այո, իր պատասխանատվությամբ գոտում տեղեր ունեցել Ադրբեջանի կողմից հարձակում մայիս 21, նոյեմբեր 21 և սեպտեմբեր 22-ից, Էդվարդ Հայաստանը կարող է վերանայել իր մոտեցումը։ Սակայն այդպիսի սցենար, կարծես թե չի ուրվագծվում քաղաքագիտական որևէ վերլուծության մեջ։ Շաքե Ավոյան, Ամերիկայի ձայնի համար, Երևան։